ահից սահմռկած սարսում եմ, դողում սաստիկ տագնապով, քանզի Արարիչդ երկնի ու երկրի, մտաբերումն իսկ դատաստանի քո, անճողոպրելի, ահեղ անաչառ, ուր հանցագործս պիտի կշտամբվի, անտանելի է, ահավոր, խոսքի սահմաններից դուրս, առավել ևս, որ չկա բուժում սաստիկ վերքերիս, անուղջանալի ու բազմավտանգ, որոնք ստացա կործանարարիս դժնի մահաբեր ժանիքների խայթ խածոտումներից, իսկ պատերազմի օրն այդ ահարկու, ըստ առարկողի, ոչ պաշտպանվելու ինչ որ միջոց կա և ոչ էլ խոսքով արդարանալու, ոչ հնար կլինի պատսպարվելու վերարկուի տակ, ոչ դիմակ։